երիտասարդներ։ Վերջին զանգի տոնական համերգի մեկնարկին մնաց 5 րոպե։ Եղեք ամոթ է։ Եկել եք մասնակցելու պարոն Ծառուկյանի հանրահավաքին։ Ուղղակի հետաքրքրության համար, երաժշտության համար։ Պատասխանեք։ Դուք հանրահավաքի մասնակցելու եք եկել։ Չէ, չէ, մենք Ֆրանսիայից ենք եկել, տուրիստ ենք եկել։ Ազատության հրապարակում ման գալու համար եք։ Հա, ման գալու համար։ Ձեզ դուր է գալիս Երևանը։ Շատ։ Հանրահավաքի եք եկել։ Չէ, ստե Արարատից ենք, ուղղակի Ծառուկյանի հանրահավաքն է նստել։ Ասում եմ, նստած ենք, իմացանք Ծառուկյանի հանրահավաքն է, նստել ենք, որ մասնակցենք։ Հետաքրքրում է ձեզ իր ծրագիրը։ Կնշեք ծրագրային դրույթներ, որ ձեզ համար հետաքրքիր են։ Դե բոլոր ծրագրերն էլ հետաքրքիր է։ Բոլորն էլ հետաքրքիր է։ Հանրահավաքի եք եկել։ Ես նման եմ հանրահավաքին։ Ասում եմ, հանրահավաքի եք եկել։ Հա, քո համար ինչ տարբերություն ուր եմ եկել։ Հա, ինչ տարբերություն ուր եմ եկել։ Հարց եմ տալիս, հիմա պատասխանեք, Ես, հանրահավաքի ասենք, ես հարց եմ տալի, ինչ տարբերություն քո համար ուր եմ։ Գագիկ Ծառուկյանի ծրագրին ծանոթ եք։ Քո համար ինչ տարբերություն։ Ես եկել եմ ձեզ հարց տալու, որ տարբերություն չլիներ, հարց չի տա։ Եթե չեք ուզում պատասխանել, դա էլ հարց է։ Հա, այդ էլ հարց է։ Բարև ձեզ։ Եկել եք հանրահավաքի եք եկել։ Հանրահավաքի եք եկել։ Ես ելնելով եք ուզում իրեն ընտրել։ Հենց իր բարեգործությունից ելնելով, որ մարդը ինքը դեռ իշխանության չի, բայց ինքը միշտ աչքի անկել իր բարեգործությամբ։ Բայց կարծում եք ճիշտ է պետության մեջ բարեգործություն անելու վրա մարդիկ հույսը դնեն, այլ ոչ թե իրական են ծրագրերը, աշխատատեղերը, որը պիտի ստեղծվի պետության կողմից։ Ես իր ծրագրին ծանոթ եմ, կարդացել եմ իր ծրագրերը, համենայն դեպս նախընտրական ծրագրի մասին է խոսքը եւ վստահում եմ ուղղակի այդ մարդուն։ Դուք ասացիք, որ մարդկանց օգտի, բայց պետությունը բազմաթիվ ծրագրեր, թոշակների բարձրացում, առողջության, այսինքն ինչ-որ ծրագրեր անում է մարդկանց օգնելու համար։ Ինչ-որ քաղաքական ուժը պիտի մարդկանց օգնի, թե ամեն դեպքում կառավարությունը։ Չեմ կարող այդպես ասել, բայց Հույսեր եք կապում։ Այո։ Դուք էլ եք հանրահավաքի եկել։ Այո, բայց չէ, մի Կարդացել եք պարոն Ծառուկյանի նախընտրական։ Այո, բայց մի նկարի։ Դուք եկել եք հանրահավաքի մասնակցել։ Չէ, չենք լսում։ Համերգի։ Համերգ։ Համերգի համար եք եկել։ Չէ, այո, եկել ենք համերգի համար։ Հանրահավաքի եք եկել։ Հանրահավաք Հայաստանի ծրագրին ծանոթ եք։ Հա, ծանոթ։ Գոհ եք այդ ծրագրից։ Շատ գոհ եմ։ Իրան եք ընտրելու։ Հա, բաում ենք ընտրելու, որ ստեղ ենք, նրան ենք ընտրելու։ Հա։ Տեղյակ եք, որ երեք ուժեր կարող է միավորվել մի թեկնածուի շուրջ, համաձայն եք։ Ավելի լավ։ Ո՞վ է ձեր համար նախընտրելի թեկնածու։ Երեքն էլ նախընտրել են, բոլորն էլ նախընտրել են, ով լինում ա լինի, մենակ ինքը չի լինում։ Որտեղից եք դուք։ Ղարաբաղից եք։ Հա, հա։ Հանրահավաքի եք եկել։ Խոսեք։ Չէ։ Չեք ուզում խոսել։ Միշտ կմնա Հանրահավաքի եք եկել։ Հանրահավաքի եք եկել։ անբաժան։ Այո, կարելի է։ Կարդացել եք պարոն Ծառուկյանի ծրագիրը։ Կարդացել եմ, չէ, չեմ կարդացել, բայց ես որպես ընդդիմություն եկել եմ այս հավաքին։ Պարզապես հետաքրքրված եք դրա համար։ Ես արևմտահայ եմ, առաջինը ընտրելու իրավունք ալ չունեմ։ Հա, ուղղակի հետաքրքրված։ Եկել եմ, որ նայեմ, տեսնեմ, բայց ես բոլորովին ընդդիմության կողմնակիցն եմ, ոչ Նիկոլ Փաշինյանին։ Էտապները անցած մարդ է։ Ես հարգում եմ իրան, ընդունում եմ իր ջերմությունը։ Այսօր իմ ազգի համար լավ բաներ անում, ես ոնց կարամ չհարգեմ, չգամ։ Կոնկրետ ինչ արարքն է ձեզ ստիպում, որ իրեն Բոլոր արարքները, մարդկային իր բոլոր արարքները։ Ես ուզում եմ այս աշխարհի ժպիտով եթամ։ Բայց ես լավ բան թողամ բոլորիդ, լավ երգ։ Դուք կարծում եք, որ այդ ժպիտը Գագիկ Ծառուկյանն է բերելու։ Ես կարծում եմ, որ ով կարա բերի, բոլորից էլ շնորհակալ եմ։ Ով կարող է։ Հանրահավաքի եք եկել։ Օտար եմ, ավազան։ Ուղղակի հետաքրքրության համար եք եկել։ Համերգի եք եկել։ Չասցա։ Համերգի եք եկել։ Չեմ հասկնալ, շատ կներեք, օտար եմ որը։ Հանրահավաքի եք եկել։ Կարդացել եք պարոն Ծառուկյանի ծրագիրը։ Չեմ կարող ասեմ։ Չեք կարդացել, բայց ուզում եք, որ ինքը ընտրվի։ Ուզում ենք։ Ինչից ելնելով, ինչ ծրագրերից ելնելով։ Այս բանից շատ հեռու է։ Պարոն Ծառուկյանի ծրագիրը կարդացել եք։ Կխնդրեմ մի քանի դրույթ նշեք, որ ձեզ համար Չեմ պատասխանում։ Պարոն Ծառուկյանի ծրագիրը կարդացել եք։ Չեք կարդացել։ Հանրահավաքի եք եկել։ Ծանոթ եք պարոն Ծառուկյանի նախընտրական ծրագրին։ Ծանոթ չեք։ Բայց իրեն եք ուզում ընտրել։ Իհարկե։ Բայց ինչից ելնելով, եթե ծանոթ չեք ծրագրին։ Ուզում եմ ընտրել։ Ուղղակի։ Խոսակցություններ կան, որ Սամվել Կարապետյանը, Քոչարյանը եւ Ծառուկյանը ինչ-որ միասնական թեկնածու են իրենց մեջից հետո ընտրելու, ինչ կասեք։ Ես տեղյակ չեմ ոչ մի բան, ես ընտրելու եմ Գագիկ Ծառուկյանը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։